ես իսպաներեն թարգմանություն նա չնայած իսպաներեն չգիտեմ, բայց ասի նարինեջա պետք է լինի իմ մոտ անպայման։ Դստեր բոլոր գրքերը, բոլորի թարգմանություններն Աբգարյանների տան հյուրասենյակի Երևացողում ասում են, միայն 1-2 գիրք է պակասում։ Մարդիկ խնդրում են տալիս են, ուրիշ չէ, ուրիշ լեզվով։ Երկնքից 3 խնձորեն կավը տիկին Նադյան չի գտնում, տպավորիչ գիրք է, հենց առաջին տողերից հուսահատության ու հոգատարության անսահմանության մեջ։ Գրքի հայերեն թարգմանությանն ամենաշատը սպասել է հեղինակի հայրը, որովհետև կարդում է դստեր միայն այն գրքերը, որոնք հայերեն են թարգմանվում։ Արհեստական բան չկա այդ գրքի մեջ։ Բնական, նաև ոնց որ իրականություն է, էլի։ Նարինե Աբգարյանը գրքում պատմում է գյուղի գրադարանի մասին և թե ինչ պատուհասեց այդ գրադարանին։ Պարզվում է այն գրադարանը, որտեղից ինքն էր գրքեր վերցնում, այլևս չկա։ Պատերազմի տարիների շենքն էլ քանդեցին։ Գրքերը լրիվ թափեցին թափոնի նման, պատկերացնում եք։ Հնարավոր չէ առանց բարբարի պատկերացնել երկնքից 3 խնձոր ընկավը։ Երկնքից ոչ մի խնձոր էլ չի ընկնի, եթե գրողի լեզուն քաղցր չէ։ Լեզուն պետք է անուշ լինի, առաջինն ու ամենակարևորը գրքերում, համոզված են Աբգարյանները։ Մեզ թվում է, թե որ մեր համով բառերը չօգտագործեն, ուրեմն խոսքը չի հասնի տեղը։ Նարինե Աբգարյանի ծնողները կարծում են, հենց բարբարային անկեղծությունն է ավելի տպավորիչ ու իրական դարձնում նրա հերոսներին։ Տիպիկ հայկական, գյուղական, գեղշկական և միջավայր և մտնելով։ Գլխավոր հերոսուհին հավաքական հայ կնոջ կերպար է, նա պատուհասած դժբախտությունների հետ նույնիսկ հաշտվել է, բայց ամեն ինչ փոխվում է անակնկալ ու հիմնովին։ Այս հերոսուհու մասին խոսելով հեղինակի մայրը բացում է գրքի բոլորովին այլ շերտ, որը գյուղական միջավայրի նկարագրություններում գուցե վրիպի ուշադրությունից։ Շատ նարինեի վրա ազդել է հայոց պատմությունը, ընդհանրապես Արևմտյան Հայաստանի հայությունը։ Ցավալին այն չէ, որ հեռանալով մենք թողնում ենք գյուղը, քաղաքը։ Նարինե Աբգարյանի գրքերում ամենացավոտն այն է, որ վերադառնում ու չենք գտնում նրանց, ովքեր չափազանց երկար սպասեցին մեզ։ Շատ ցավով տարա Նարինե տատիկի մայրը, մյուսները փոքր են այդքան, բայց ինքը արդեն հասկանում էր շատ բան։ Հայրական տանը Նարինե Աբգարյանը վերջին անգամ անցած ամռանն է եղել։ Կորոնավիրուսը խափանեց այս ամառվա բոլոր ծրագրերը։